Պարոն Կարապետյան, Արցախի հետ կապված հայտնի է ձեր գործունեությունը Արցախում, ներդրումները, կարծեմ նաև դրա համար հետախուզման մեջ եք Ադրբեջանի կողմից։ Ինչ ծրագրեր ունեք նախընտրական շրջանում և հունիսի 7-ից հետո արցախցիների համար, ինչ ռազմավարություն եք մշակել արցախցիների, նրանց իրավունքների համար, ո՞րն է ձեր պլանները իրենց հետ կապված։ Դա երևի մեր ազգի ամենաբարդ հարցն է։ Մենք թույլ, անկարող իշխանության շնորհիվ այսօր ունենք փաստ՝ կորցրած մեր երկրորդ հայրենիքը։ Առաջ հերթին մենք պետք է ապահովենք արցախահայության արժանապատիվ կյանքը Հայաստանում և ձևավորելով կառավարություն, անելու ենք ամեն ինչ արցախահայության անվտանգ վերադարձը Արցախ։